Հիմա լավ, եթե Արարատ լեռը ըստ իրեն, իր տրամաբանությամբ ասում է ինչ է, Արարատը հորինել են որպես բան, սիմվոլիկա, որպեսզի մենք միշտ թուրքերի հետ վատ լինենք, բանով, հա, ակնարկը դեպի ռուսներին է գնում, որպեսզի ռուսներն էլ մեզ տիրություն անեն, դրա համար ա եղել, հիմա մենք ինքնիշխան ենք, պետք է այդ ամեն ինչը փոխենք։ Դե լավ, կարանք իսկ հասկանանք արտգործնախարարի անունը ինչի է Արարատ, դրա հերը, դրա անունը ինչի է Արարատ դրել։ Կամ օրինակ աղբոր տղեն, Նիկոլ Փաշինյանի աղբոր տղեն։ Դրա անունը ինչ է Սիփան։ Ինչի համար են Սիփան դրել։ Կարող ենք այս ամեն ինչը հասկանանք։ Օրինակ իմ հոր անունը Տարոն է, իմ որդու անունն էլ է Տարոն։ Իմ հոր անուն դրել են Տարոն, որովհետև մշեցիներ ենք, այդ մարդիկ մտածել են, որ գոնե այդ ձև, հա, հիշատակը, կապը, բան, գոնե այդ ձև կարողանան պահեն։ Ես գիտեմ ինչ եմ իմ տղու անունը Տարոն դրել։ Օրինակ բան կա, կառավարության աշխատակազմի ղեկավարի տեղակալ կա, որ սա որ մեծ-մեծ խոսում է այս թեմաներից։ Օրինակ ինքը կարա բացատրի իր հերը, իր անունը ինչ է Տարոն դրել։ Պատերազմի հրձիգ, հա, իր հերը։